Հարաբերությունն անջանում է մանավանդեր շրջանում, բարակցային պրոցեսին դեղանը բարաբավի հանաբերության մասնակցությունն ապահովելու. Բայց հիմա տարբեր հայտարարություններ են հնչում այդ ուղղային Ռուսաստանում, որ Հայաստանի Հանրապետությունը բանակցային պրոցեսում Ղարաբաղի ներգրավվածության հետ կապված հարց չի բարձրացրել, այդ թվում որևէ խնդիր չի բարձրացրել, միայն այդ մի հանդիպմանը Ղարաբաղի մասնակցությանը. Ես կարծում եմ, որ ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը պետք է հրատապության կարգով հրավիրի նաև արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչին, որպեսզի մենք լիարժեք ոչ թե պարզաբանում, այլ ապացույցներ ստանանք, որ Հայաստանի Հանրապետությունը բավարար ջանք է գործադրում, որպեսզի լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը բանակցային պրոցեսին մասնակցի։ Ինչեւ հիմա մենք ունենք հայտարարություններ եւ դրան հակասող հայտարարություններ, հիմա եկել է ժամանակը, որ մենք ունենանք ապացույցներ կամ արձանագրենք հիմնավորումների բացակայությունը։ Ես կոչ եմ առնում, որպեսզի մենք այս հարցը ներառենք օրակարգ հրատապության կարգով, հենց նկուզ այսօրվա նիստի օրակարգ և հրավիրի հարտակին գործերի նախարարության ներկայացուցիչի, և խնդրում եմ այս հարցը դնել քվեարկության օրակարգում ընդգրկելու։ Շատ շնորհակալություն Պարոն Փաշինյան։ Պարոն Փաշինյանի կողմից բարձրացած այս վերաբերյալ այլ առաջարկներ համաձայն մասին։ Այն ինչ Պարոն Փաշինյանը ներկայացրեց, ոչ այնքան չունեցող ճշմարտություն է, որովհետև արտամարտության դիմանակիտական ժանկերի և ամբողջ մանկային գործընթացման տեքստում ավելորդ է ասել, որ մեր դիրքորոշումը եղել և այսօրը ժողովրդի Պարոն Փաշինյան, որ առանց Լեռնային Ղարաբաղի իշխանությունների, այսինքն Լեռնային Ղարաբաղի լիարժեք մասնակցության, պարզապես հնարավոր չէ հասնել խնդրի որևէ կարգավորման։ Եվ բազմիցս այդ մասին ասել է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը այսօր է անուղղակիորեն ներգրավված լինելով բանակցային գործընթացի խոշորաշվով, անուղղակիորեն մասնակցելով, ինչ որ փուլում մնացնաբար պետք է լիարժեք համակողմանի ամբողջական մասնակցություն ունենա, և արտաքին գործերի նախարարի, եթե չեմ սխալվում, օրեր առաջ խորհրդարանի նաև շատ պարզ շարադրեց, որ որոն այդ մասնակցելու պաշտոնական, որոնք ի պահ են տրված իրավունքի կարգավորմանը, ծերուս սպիտակի վրա այնտեղ գրված է, որ խաղաղության մեծ պայմանների, երբ հետ որ այս ստորագրվի, եթե պետք է ստորագրվի, անպայման ներառվում է մանկական գործընթացը, հարցակի իշխանությունների լիարժեք մասնակցությունը։ Սա մեկ։ Երկրորդ, բայց ես կարծում եմ, որ երբեք դեպքապես հնարավոր չի լինի այսօր բանիստի հնարավորի արտաքին գործերի նախարարության դեպարտմենտին, բայց համակարծիք լինելով Պարոն Փաշինյանի հետ, որ հանձնաժողովականները, այսինքն մեզանից յուրաքանչյուրը առավել տեղեկացված լինելու ունի, թե ինչ կոնկրետ կարևոր է ձեռնարկվում, օգտվելով նաև ստեղծված իրավիճակից, ես այդպես եմ հասկանում, որ Լեռնային Ղարաբաղի իշխանությունը և հանրապետությունը այս փուլից սկսած մասնակցել լիարժեքորեն մանկային գործընթացի, կարծում եմ, որ հետագա մեզ հարցին կարելի անդրադառնալ, բայց տեխնիկապես ու կարծում եմ դիմա նպատակարար չէ, այսինքն հնարավոր չէ։ Ես պետք է ողջունեմ մեր արտաքին քաղաքականության և քաղաքացիությանը, որովհետև հիմնական աննախադեպ հաջողություն է գրանցվել։ Հենց Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ներգրավելու մանրակցային գործընթացի մեջ ահավասի այն փաստը, որ հրում է արվում 1994 թվականին կնված հրադադարի մասին պայմանագրին, համաձայնագրին ներերություն, և ի հավելում նաև 95 թվականին հավելացում գտած, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հանդիսանում է բանակցային գործընթացի լիարժեք սուբյեկտ։ Այսինքն մենք վավերագրել ենք դեֆակտո Լեռնային Ղարաբաղի մասնակցությունը։ Քանի արձանագրենք սա բանի համար, որպես շաստ, Պարոն Փաշինյանը ասաց, որ մենք պետք է մենք ուսուցչական մոտեցումը երբել է, որ ինչ որ բանի Ղարաբաղի ներկայացուցիչները միանան, այդպիսի մոտեցում որդեգրվել է 1998 թվականից, քանի որ Մինսկի խմբի մանդատը
միանշանակ կոչ է անում, որ բանակցությունները ընդհանան Հայաստանի, Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի ընտրված ներկայացիչների միջև, և այդպիսի ֆորմատով բանակցությունները ընթացել են ընդհանուր մինչև 1998 թիվ, որից հետո Ռոբերտ Քոչարյանի և Վարդան Ոսկանյանի ջանքերով Լեռնային Ղարաբաղը դուրս է մնացել և որդուգրվել է այդ ձեր ասած ֆորմուլան, որը հիմա խոսում ենք այն մասին, վերադարձնենք, ինչպես վերադարձնենք եք են։ Սա ճշտում է ուղղակի պատմության ամբողջը նեղանջելու առումով, իսկ պատմը դա գաղափար չի, կարող են համաձայնել, որ չեն կարող զանգել, ասել հենց հիմա եկեք, կարելի է որ որոշել։ Իմ առաջարկությունը ճիշտ համայն դեպս մի քիչ շեղվեցինք, ես չեմ ասում, որ երկական անգամ որ նախարարության ներկայացումը հրավիրեն, որպես ինքը ներկայացնի, թե ինչ խոշոր դիվանագիտական հարցերն կարելի է վերջին ժամերի ընթացքում։ Ես ասում եմ, որ պետք է մեզ ներկայացնեն ապացույցներ, որ Հայաստանի Հանրապետությունը բավարար ջանքեր է գործադրում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներգրավվածությունը բանակցային գործընթացում ապահովելու համար։ Ինչու է ծագել նման անհրաժեշտություն։ Ես Ադրբեջանից հնչող հայտարարությունների ընդհանրապես ուշադրություն չեմ դարձնի, բայց բոլորը գիտենք, որ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Ալեքսեյ Պավլովսկին հայ լրագրողի հանդիպման ընթացքում հայտարարել է, որ երբ որ հարց է գնացել հունիսի 20-ին, երբ որ հարց է գնացել ներողություն մայիսի 20-ին 2015-ին, երբ որ խոսք է գնացել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մասնակցության վերաբերյալ բանակցային գործընթացում, նա ուշադրություն է հրավիրել Հայաստանի կողմից համապատասխան հայտարարության և պնդման բացակայության վրա, այսինքն նա ասել է, որ որևէ մեկը պաշտոնապես նման առաջարկություն առաջ չի քաշել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներգրավվածության վերաբերյալ։ Սա ուղղակի հակասության մեջ է բոլոր այն հայտարարությունների հետ, որոնք արգոստ նախարարության ներկայացուցիչները և խաղ և բաց հանդիպումներում արել են։ Այնպես որ մենք չենք կանչում իրենց, մեզ պետք են ապացույցներ։ Եթե չկան ապացույցներ, մենք դրանից պետք է բխենք համապատասխան հետևանքներ։ Եվ 2-10 վայրկյան, ես համաձայն չեմ, որ մենք չենք կարող հիմա արգոստ նախարարությանը զանգել և հրավիրել։ Ժողովուրդ ջան, մենք Հայաստանի Հանրապետության ազգային ինքը ստեղ չի թողի, մյուսը գա, ինչ նշանակում, ազգային ժողովը չի կարա զանգի ազգով նախարարությանը, թե թեկուզ ազգով նախարարին ասի ներկայացի համապատասխան հանձնաժողով։ Այս մեկը, եթե մենք ոչ մի բան չենք կարողանալ, ինչ նշանակ։ Ասում եմ, ստեղ չի, ինքն է մեզ պետք են ապացույցներ, ինքը ապացույց չի ոչ մի բանի ընդհանրապես։ Ես էլի ուզում եմ, խոսքը նրա մասին չի, որ Հայաստանն ասում է Լեռնային Ղարաբաղը ինչ որ փուլից պետք է լինի, մենք ասում ենք Լեռնային Ղարաբաղը հենց այսօր բանից պետք է լինի բանակցային սեղանի շուրջ, և առանց Լեռնային Ղարաբաղի ներկայության որևէ մեկը իրավունք չունի քննարկել Ադրբեջանի հետ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորումը։ Եվ խնդրում եմ առաջարկս հենց հիմա դնել քվեարկության և հենց հիմա հրավիրել հարգործնախարարության ներկայացուցիչներին համապատասխան ապացույցներով։ Գործիչ, որ հեկուս մարտավարական նշանակերպից ելնելով կողմ չէ Լեռնային Ղարաբաղի։ Ես էլ ուսացել եմ դրում լիարժեք ներգրավմանը բանակցային գործընթացը։ Սամեն, բայց ես նաև ցանկանում եմ, մենք բոլորս խորհրդարանական ենք, հարգում ենք ինքներս մեզ, մեր ներկայացական մարմինը, բայց պարտավոր նաև հարգալից վերաբերում դրսևորել կառավարության և տվյալապահական արտաքին գործերի նախարարության սահմանադրությունը պահանջում է, որ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը իրականացնում է համապատասխան ինստիտուտներ, իրենց երկրի նախագահի և արտգոս նախարարության, և մեր տեղակատարությունը այդ հասում հստակ սահմանված է սահմանադրությամբ։ Ես ուղղակի ոչ եմ անում, որ սահմանադրության այդ կարգավորումներին համապատասխանը մենք օգտագործենք լեզվապաշար, բառապաշար և բնականաբար բոլորիս ճանկերը ունի նշանակետին ընդունված
Այսքան ես կարևորելով հանդես առաջարկությունը այն տեսակունից, որ տեղեկացված լինի, բայց նաև մենք պետք է հասկանանք, որ կա սահմանադրություն, մեզանից յուրաքանչյուրը ու արտադրությունը։ Ձեր բերեք պայմանավորվածություն քաղաքական մարդկանցային հնարավորինս մոտ ժամանակական հատվածում։ Օրակարգը միայն այս կետում չի ծույցը պետքերը ունենակ է հետաքրքրությունները պնդել, որ Ղարաբաղը կողք ճանաչի։ Մի տեսակ էպես ստացում, որ Ղարաբաղի մենք չենք ուզում, որ կողք ճանաչի։ Եվ մեր արտաքին քաղաքական իրադարձությունը համապատասխան ճանքեր չի թափում այդ հարցը լուծելու համար։ Առաջին հերթին ինձ համար անհասկանալի է, ոնց կարող է Հայաստանի իշխանությունները շահագրգիր չլինեն, որ Ղարաբաղը կողք ճանաչի։ Այսօր այդ հարցը շատ կարևոր է, որտեղ Ադրբեջանը ստեղված քաղաքական և վերլուծական իրավիճակի պայմաններում երբեք այդ հարցը չի էլ ուզում լսել։ Դու ինչ տրիբունալ կա, մեր դաս ելույթ ունեցի, ասի Ղարաբաղը ճանաչեք, Ղարաբաղը ճանաչեք որպես գող։ Ախր այդ դիմացի մարդիկ պետք է գոնե, այդ մասին լսել ուզելա։ Ես գիտեմ, որ ամեն տեղը այդ հարցը կտրվում, բայց Ադրբեջանի պատվիրակությունը կտրում այդ հարցը, ուրեմն չի ուզում անգամ քննարկել։ Որևէտեւ, եթե այս հետապով Ադրբեջանը համաձայնի, որ Ղարաբաղը դառնա բանակցային կողք, դեֆակտո և դե յուրը ընդունում է, որ ինքը ճանաչում է Ղարաբաղի անկախությունը, ինքնիշխանությունը։ Դա պետք է նաև դիմացի կողմի պարտավորությանն էլ նաև, ենթադրենք նա բանակի գործերի նախարարը դեպի ես ուզում եմ այդ հարցը եթե բարձրացրել են, եթե 20 հոգի ելույթ եմ ունենում, ինքնիսկին գնում է բովանդակային, բայց ի՞նչ պետք է դա բովանդակային չի, տեսականը, հարցը ինքը այնքան լուրջ է դրված, որ դրա համար ոչ թե պիտի ելույթ ունենայի, ոչ որևիցե մեկը այդ մարդը առաջարկել դրեք, հիմա ես ինչ գրտում եմ մտցրել, ես գրտումն էլ այն կարողա ելույթ ունենալ, ես դա միայն գրում եմ, դժվար հասկանալ, որ մենք կանոնակարգի հետ կապ գործ ունենք, ոչ թե բովանդակային քննարկումների դարձ, անընդհատ երկրաբարձ քննարկումներ, արդեն գործ ունեն, շնորհակալություն բոլոր կարգիչների համար, առաջարկը պարոն Պաշինյանը կարծում է, որ շատ դերին է հրավիրել, եւ այս մասին մենք նաեւ նախորդ հանձնաժողովի նիստի ժամանակ մեծ խնդիր բարձրացնա, ձեր ուսման տեղեկացնել, որ արդեն իսկ պարտոս նախորդ հետ կապ պայմանավորվածություն և մոտ օրենքներ ոչ միայն Ղարաբաղի խաղաղ կարգավորման բանակցության գործընթացի հետ կապված, այլ նաև մի շարք այլ խնդիրների հետ կապված, որոնք որ հանձնաժողովի մեր անդամները տարբեր ժամանակահատվածներում կարևորել են, ինչպես պատմեն ժողովի հրապարակային քննարկումների երկրների ժամանակ, այնպես էլ աշխատանքային մեր քննարկումներում հանձնաժողովի։ Եվ այս խնդրի հետ կապված արդեն իսկ կարծես պայմանավորվածություն, որը պաշտպանեն մոտ օրերս մենք ոչ միայն արդյունքներ, այլ արդյունքներ պատասխանատու դիտի անպատասխանատու, այնպես որ Հայաստանից դուրս որ ժամը մոտ օրերս վերադառնա ռուսաստանը արդեն հստակ կանոնավորվել է, այնպես որ նաև մեզ էլ հարկար լինի, ոչ թե Հանգարի քարոզյանի հետ, նաև հնարավոր լինի բոլոր պատասխանատու պաշտոնյաների հետ այս հանդիպումը հասնել։ Սա արդեն իսկ ձեռք բերված պայմանավորվածություն է, նորից եմ կերպերով, քանի որ նախորդանից ամեն մեր գործընկերների հարցը բարձրացրեցինք և մենք որոշեցինք, որպեսզի այո, արդեն նրանն է, որ ասոնացել է և քան բավականին խնդիրներ և անհրաժեշտություն առաջացել այդ քննարկումը կազմակերպել։ Բնականաբար այդ քննարկումը մենք չենք կարող կազմակերպել բյուջեի
աշխատության մեծ ժամանակ եւ մենք ունենանք հա